Պարոնացան Արցախում դիվերսային կա, բայց ինչ կարող եք ասել, այս կարացային վտանգ կա։ Ճանապարհ կտա։ Տեղեկություն կա, որ Սոտկի ուղությամբ կրակոցներ են հնչել գիշերը 10-ին։ Իմ անընդհատ պատասխանը կցանկանամ եւս մեկ անգամ հնչեցնել։ Մեր լրատվական ծառայությունը շատ ակտիվ, ինտենսիվ տարածում է տեղեկատվություն, ու ամենակարևորը դուք խնդրում եք կարող եք ասել, հնարավոր է էսկալացիա, որովհետեւ ասում են, որ հենց այդ գործողությունները, ավերջական գործողությունները դիվերսիան դրան է։ Զուշ ես նորից ասեմ, չեմ պատասխանելու որևէ հարցի, հաջորդ հարցը, այն է լինելու սահմանների վիճակի մասին, հնչած կրակոցների մասին, անմիջապես մեր լրատվական ծառայությունը տեղեկատվություն տարածում է։ Տեղեկություն կա, որ տղամարդու դի է հայտնաբերվել երկրապահված 5 տարեկան Գեղարքունիքի մարզում, ինչ կասեք այս մասում, ձնաբքի փորձ։ Նույն բանը կասեմ, կխնդրեմ նաև չչարչարեմ ձեզ, հաստեք այնտեղ նորից հետ կգաք։ Երեկվանից կա եւ պաշտոնական տեղեկություն չկա։ Պարոն Սարգսյան, երեկվանից տեղեկություն կա, որ ունի լրատվական ծառայություն եւ լրատվական լրացուցիչ հարցերին այսօր չեմ ցանկանում պատասխանել։ Պարոն Սարգսյան, եթե լրատվական ծառայությունը պետք է պատասխանի դերակատարման, պաշտոնյաները ինչի՞ համար։ Պաշտոնյաները իրենց օրենքով վերապահված է կատարելու համար։ Մեկնաբանելու եւ ասելու։ Այսօր ծնողները նաեւ դժգոհ մի մասը հերացան, շատ բարկացած էին կոնկրետ նաեւ ձեր վրա։ Նախագծի հետ կապված դժգոհություններ, այո, ձեր արձագանքի հետ կապված դժգոհություններ ունեին։ Իմ արձագանքը բացարձակ դժգոհելու տեղիք չի տվել, ինչը կարող է փաստել նաեւ կխնդրեմ պարոն Նազարյանը, ով նախաձեռնել է, ինքն էլ կփաստի, որ դժգոհության առիթ ընդհանրապես չի եղել, համաձայնեք պարոն Նազարյան։ Չէ, դժգոհությունը դրա հետ կապված չէ, ոչ պարսակ։ Էնպես որ խնդրեմ նախագծի հետ կապված։ Նախագծի հետ։ Իսկ հնարավոր է այն նախագծի մասին է, որը դուրս է։ Այո։ Եվ հիմա աշխատանքային կարգով քննարկումները սկսվում են եւ տրամաբանական լուծում է տրվելու նախագծին։ Այս ժամանակ նշվում է, որ պետությունը նաև այլ օրենքներով սոցիալական երաշխիքներ ապահովում է։ Հիմա էլ ենք նշում, իրավաբանական տեխնիկայի մեջ չեմ ուզում ձեզ ներքաշեմ, բայց արտոնություններ կան, որոնք արդեն տարբեր օրենքներում ներառված են։ Բաներ կա, որ այս օրենքում չպետք է ներառվի, բան կա, որ ուղղակի հնարավոր չի դա կյանքի կոչել, կհակասի մեկ ուրիշ օրենքի, այսպիսի բաներ, հա, բնականաբար իրավական հարթությունում ամբողջը լուծում կտրվի արդեն մենք, այո, քննարկումից հետո աշխատանքային կարգով իրավաբանները կաշխատեն եւ վերջնական տարբերակը արդեն կշրջանառվի։ Այնպես որ ծնողների ես ուղղակի զարմանում եմ, որ իրենք վրդովմունք են հայտնել։ Իրենք ասում են իրենց երեխաների գլուխը այս քաղաքականության պատճառով է թշնամին կարողանում ուտել։ Եվ ասում են այդ երաշխիքները, որ քննարկում է երաշխիքների հարցը, ավելի լավ է պաշտպանական համակարգը ամրացնելու հարցը առաջին հերթին քննարկեք, թշնամուն դիմագրավեք։ Պաշտպանական համակարգը ամրանում է եւ ամեն ինչ արվում է, որպեսզի մենք ունենանք ավելի պաշտպանված պետություն ու մարդունակ բանակ։ Շնորհակալություն, այսքանը երևի թե պարոն ասեմ, ոչ պայմանավորվեց։ Իսկ ինչ է արվում, որ նաև Արցախին պաշտպանենք որպես Արցախի անվտանգության։ Ամեն ինչ, ես ասեցի։ Արցախի համար ինչ չենք անում։ Արցախի համար ինչ է արվում։